Արշակ Սրբազանը 2018 թվականին Վեհափառի դեմ ակցիա իրականացնողներից մեկի պայուսակում իբր թմրամիջոց է դրել այդ քաղաքացուն վարկաբեկելու նպատակով։ Այսինքն Մի հատ փոխել ես լուրերի ալիքը, յա։ Թմրամիջոցներ իրացնելու հոդվածով։ Բան չհասկացա, ով է ում գրպանը պլան գցել։ Արք եկիս Պոկոսը։ Ինչի՞ բայց, իրան պետք չէր։ Որ վարկաբեկի։ Վարկաբեկել ա։ Ոնց որ թե չէ, չէ։ Ինչի՞։ Որովհետև պալիտեղը բռնվել ա։ Ինքը գցել ա, բայց իրան են բռնել։ Բա ում բռնեին, ինձ։ Դու օրենքից բան չես հասկանում։ Բա նրա գրպանը ում գցել էին, դրան ի՞նչ ա եղել։ Չգիտեմ, դա կարևոր չի, 7 տարի անցել, կարող ա մարդը ծխել ա թաքուն։ Կյանքում ինչ անում ես, թաքուն արա։ Ծխի, խմի, շնացի, էն հարևանի շան պես, էն օրը որ Ինչ լավ ա, որ ես այծ եմ ծնվել։ Ոչ մի լավ բան չկա այդտեղ։ Բա պատկերացրա կենգուրու լինեի։ Ինչ ասես գցեին ջեբս, գլխիս սարքեին։ Դու գրպան չունես, չէ՞։ Չէ, բայց մի բան կա, որ կարա կոմպրոմատ դառնա։ Պիտի զգուշ լինեմ։ Պլան ես ծխում։ Սիրածներ ունես։ Հեղաշրջում ես նախապատրաստում։ Ա, վարչապետ ես ուզում դառնաս։